Իր իսկական հերթն էր, ուշ մոտեցավ, որից հետո Անժելա Թովմասյանը։ Խնդրեմ։ Շնորհակալություն վիրահատության չէ, ելույթի վիրաբույժ չեմ, էլի, հանկարծ սխալ չընկալվի, բայց շնորհակալ եմ։ Շնորհակալություն նախ այս լսումները կազմակերպելու համար եւ հնարավորություն տալու համար ելույթ ունենալու։ Ես քաղաքական գործիչ չեմ, դրա համար կարող է իմ խոսքերը մի քիչ ֆիլտրված չլինեն, քաղաքական չլինեն, այդ նախօրոք ներողություն եմ խնդրում։ Երեկ զանգահարեց մեր շատ սիրելի Գառնիկը, ասեց ԱԺ-ում նիստ կա քաղբանտարկյալների վերաբերյալ։ Եվ կուզես խոսես։ Առաջին միտքը որ եկավ, ուզեցի ասեմ, չէ, Գառնիկ ջան, ամեն ինչ արդեն ասված է, կամ ինչ ասեմ, հետո զգացի, որ չէ, պիտի գամ, որտեւ այն ամենն, ինչ այսօր տեղի է ունենում մեր երկրում, ասել, որ ցավալի է, կնշանակի ոչինչ չասել։ Բայց ամենաահավորն այն է, որ սկսում ենք անտարբեր դառնալ ամեն կատարվողին։ Ու ես այդ իմ վրա եմ զգում, դրա համար իրոք ցավ եմ ապրում։ Ու մտածում եմ ինչից սկսեմ, ու մտովին, ճիշտն ասած, հետ գնացի մարտի 1 եւ ուսանող էի 2008-ին։ Այն ժամանակ էլ էի ընդդիմադիր հայացքների ու կարծում եմ նաև հաջորդ իշխանությունների ժամանակ էլ կմնամ այդ հայացքներին, որտեւ ունեմ այդ համոզումը, որ ինչքան շատ լինեն ցանկացած իշխանության ժամանակ ընդդիմադիր հայացքների մարդիկ, դա պետությանը օգուտ է։ Ուրեմն մարտի 1-ին կրակոցների տակ էինք։ Հետո մասնակցում էի հանրահավաքներին, պահանջում էինք քաղբանտարկյալների ազատ արձակում։ Ամեն առավոտ կարդում էի ընդդիմադիր մամուլը։ Թաքուն գիրք էի գրում այդ օրերի մասին, քաղբանտարկյալների մասին, նրանցով հպարտանում։ Բայց մի քանի տարի անց ճղեցի այդ գիրքը եւ թափեցի աղբը, որտեւ գործող անձինք գլխիվայր պտտվել էին։ Ու ամաչեցի, ճիշտն ասած, իմ այդ գրածի մասին։ Երբ տեղի ունեցավ հեղափոխությունը, շատ ուրախ էի, հույս ունեի, որ այսուհետ ամեն ինչ կփոխվի, այսուհետ կունենանք մեր երազած երկիրը, բայց աղվաղ շատ միամիտ էի, ենթադրում եմ։ Շատ արագ երեկվա քաղաքակտիվիստները եւ արդարության մարտիկները, այսպես կոչված, դարձան այն ամեն ինչը, ինչի դիմաց կարծես պայքարում էին, գումարած այդ ամենին նաև ծայրահեղ մեծամիտ։ Հետո եղավ պատերազմը, հետո պարտությունը, հետո ընտրությունները, հետո Արցախի կորուստը, հետո գերիների մոռացումը, հետո համընդհանուր ուրացումը, հետո եկեղեցու ասպատակությունը եւ այսպես շարունակ։ Գիտեք, Շանթը ճիշտ է ասում, արժեքների խնդիր է։ Դավաճանությունը դարձել է հասարակ բան մեր մոտ։ Որ դավաճան ես ասում, ոնց որ ինչ-որ, չգիտեմ, ասես մեյլը ստուգեց։ Ինչ-որ նորմալ բան է դառել։ Գիտեք, ես Նիկոլին բան չունեմ ասելու, ինձ համար իր հետ կապված ամեն ինչ պարզ է։ Ինձ համար նա մեկն է, որ դավաճանել է այն ամենը, ինչը կարծես թե ժամանակին հենց ինքն է պայքարել, հենց ինքն ու իր ընտանիքն է զրկանքներ կրել։ Դավաճանել է ամեն լուսավոր գաղափար, դավաճանել է եւ ինքն էլ դա գիտի։ Կոտրել է հույսը վաղվա օրվա, մեր ազգին դարձրել է ձեռքը աշխարհին մուրացիկի ձևով պարզած օգնություն աղերսող։ Ու այս ամենը ցավով եմ ասում, որովհետև այն ճղածս գրքի հերոսներից մեկն էլ հեռավոր անցյալում 2008-ին նաև ինքն է եղել։ Ոչ էլ բան ունեմ ասելու իշխանամերձ շրջանակին, այստեղ էլ ամեն ինչ պարզ է։ Մի մասը պատեհապաշտ, ասենք ինչ ասես մարդուն, որ օրինակ այն ժամանակ էլ է իշխանություն եղել, հիմա էլ լավ տեղավորվել է, համոզված եմ հաջորդ իշխանության ժամանակ ինչ որ ձև կփորձի գտնել կամ կգտնի։ Կամ ինչ ասես այն ԿՊ-ականներին, որոնք ամբարտավանության ռեկորդներ են սահմանում։ Որոշները արդեն դարձել են օլիգարխներ եւ հաջողակ բիզնեսմեններ։ Ցավոք այստեղ էլ կան մարդիկ, կարծում եմ, որ իրադրության գերին են դարձել, բայց դեռ հույս ունեմ, որոշները դարձի կգան։ Բայց իմ խոսքը, ճիշտն ասած, մի քիչ այլ կողմ է։ Եվ մասնագիտության որպես բժիշկ կարծում եմ ցանկացած խնդրին լուծում տալու համար առաջինը պիտի ախտորոշումը ճիշտ լինի։ Այն օրը, երբ ձերբակալեցին Բագրատ Սրբազանին, իր բակը կիսադատարկ էր։ Սակավամարդ էր նաև դատարանի բակը ուշ երեկոյան, երբ հրապարակվեց դատավճիռը։ Սա էլ է ցավալի իմ համար անկեղծ։ Չտեսա այնտեղ եպիսկոպոսաց դասը։ Չտեսա բազմաթիվ հոգևորականների, այդ պատճառով էլ հաջորդիվ տարան Միքայել Սրբազանին։ Կներեք, հանձնեցինք Միքայել Սրբազանին։ Թողեցինք տարան։ Դրա համար էլ եկան մյուսների հետևից եւ դեռ գալու են։ Այո, գնալու են Վեհերանի վրա, չեմ կասկածում։ Իմ համար ճիշտն ասած, եղբոր կողքը չկանգնելը Ավելի վատ դավաճանություն է իմ համար անձամբ։ Ու երբեք էլ նրանք համոզված եմ չեն ակնկալելու ոչ մեկից օգնությունը ու սպասելու։ Լավ, ասենք ՀՊԱ-ականները պարզ է, ինչու են կեղծում այդ ամենը, կեղծում ձայնագրությունները, լկտի բառապաշարով թիրախավորում մարդկանց, ընդդիմախոսներին, իշխանություն պահելու խնդիր ունեն։ Նույնն էլ կերակրատաշտակից օգտվողները միշտ եղել են, միշտ էլ կլինեն պատմության ընթացքում ամբողջ։ Պատկերացնում ենք վաղ իշխանության չլինեն, ինչ իրավիճակում են լինելու, դրա համար ատամներով պահելու են։ Բա այս կողմը, նայում եմ այսօրվա գզվռտոցը եկեղեցու շուրջը։ Մեկը դավաճանում է, մյուսը կոնտրդավաճանում։ Այն անեկդոտը դառավ, ասում է ոնց դավաճան դառավ, ասում է հարցուփորձ անելով այդպես։ Մը տրագիկոմեդիա է դառել։ Հայրենի կառավարությունը բացահայտել է, որ պատարագ կա։ Սկսել է շոուներ կազմակերպել։ Դեմքերին որ նայում ես, չգիտես, ծիծաղես թե լացես։ Այդ պահին մտքովս մի բան է անցնում, ուզում եմ ասեմ, մեջներիդ լավ տղեն, այն մի հատ նախկին ներկա նախարար կար, որին շատ եմ սիրում։ Երևի այդ տղեն է, որտեվ բացահայտ ասում է աթեիստ է, հետն էլ ասում է այդ 1700-ամյա լեգենդը քանդելու ենք։ Գոնե բացահայտ ասում է։ Իրականում Նիկոլը այս պրոցեսում լակմուսի դեր է խաղում։ Ցույց տվեց սկզբից մեր պանծալի գեներալիտետը, որ հրաժարական էր պահանջում, ապա զգաստ կանգնած պատիվ առնում։ Ուզում եմ հասկանամ, ինչ, օրինակ, ինչ երեսով են ուսադիրներ կրում։ Ցույց տվեց որոշ հոգևորականների, որ սկզբից նզովում էին, հետո հիմա տեսնում ենք, հարմար տեղավորվում են թևի տակ ու սկսում պղծել իրենց իսկ տունը։ Միգուցե ճիշտը սա է, Սոդոմ Գոմորը պիտի քանդվի, բայց պիտի վերածնվի այն արդարների ձեռքով, ովքեր այսօր ճաղերի ետևում են։ Իմ սիրելի Բագրատ Սրբազանի, ում եղբոր պես սիրում եմ, ու ով ազնվագույնն է ազնիվների մեջ եւ հայ ազգի լավագույն զավակներից է, ու կամովին կրում է զրկանքներ հանուն Հայաստանի Հանրապետության եւ հայ ազգի։ Գիտեք, երբ կարդում ես Նժդեհի նամակները բանտից, հասկանում ես, թե ինչու ենք մենք այսօրվան հասել։ Ինչ խղճալի իրավիճակում, որ խաղաղություն ու պաշտպանություն ենք մուրում, քանի որ սպանում ենք մեր միջի արժանիներին։ Միքայել Սրբազանին, որին անձամբ բախտ չեմ ունեցել լավ ճանաչելու, բայց որի ամեն խոսքը կշիռ ունի, այդ տղամարդու խոսք է։ Կամ Սամվել Կարապետյանը, որ Հայաստանի հեռավոր գյուղից գնացել է արտերկիր, դառել աշխարհի ամենահզոր հայերից մեկը, հետո հարյուրավոր միլիոնների օգնություն է տվել մեր երկրին ու շինծու մեղադրանքով բանտում է։ Ու այստեղ գիտեք ամենաահավորը որն է, այն մարդիկ, որ հայացք էին փախցնելու, բարև էին փախցնելու այս մարդկանցից, հիմա ինչ որ հոխորտում են, բաներ են գրում։ Նայում եմ Լիդիայի դատը, ասենք ինչ ասես այդ դատավորին կամ դատախազին կամ այն ժպտերես քննչականի պետք է։ Ասում եմ, պարոնայք, զգում եք, որ վախեցել եք, վախեցած եք։ Վախեցել եք Լիդիայից, բարի մի աղջկանից, որ չեք թույլ տալիս նույնիսկ մայրը այցելի։ Խղճում եմ ձեզ։ Ասում եմ, ինչպես Թումանյան մի հատ լավ խոսք ուներ, ասում էր, Աստված պահի քո որդին ոնց էր համը իմ ձագի։ Նրանք, բայց արդեն հաղթել են բոլորով։ Արտուրի վերջին ելույթն եմ հիշում այստեղ, որ վերջին ճիգերը որոշ մարդկանց հարձակվել նրա վրա։ Մարդը ասում է, գնում եմ ընտանիքիս տեսնեմ, հետո եկեղեցի գնամ, հետո գնամ Բերդ։ Ասում է, ու փորձում են հարձակվեն։ Մարդը որ ջուր է խմում, օձը չի կծում, նույնիսկ այդ արտահայտությունը կա, բայց փորձում են հարձակվեն։ Որ հետաքրքիր էլի, այդ հարձակողները Արտուրին գիշերը որ տեսնեին, կարող է շաքար ստանային մենակով։ Հիմա ասենք փորձում էին, բայց վերջում չեմ ուզենա տենց վատ նոտայի վրա ավարտեմ։ Ես անկեղծ հավատում եմ, որ Հայաստանի վաղվա օրը գալու է։ Ես հավատում եմ, որ մենք լինելու ենք հզոր եւ երջանիկ պետություն։ Միայն հզորը կարող է լինել խաղաղ, որտեվ պարոն Բագրատյանը մի քիչ առաջ համաձայն եմ, շատ տեղին ասեց այդ նմանատիպ արտահայտություն։ Ես հավատում եմ, որ այս ամենը եւ ամենքը անցողիկ են եւ վաղվա օրը գալու է։ Եւ վաղվա օրվա հիմքում լինելու են այսօրվա քաղբանտարկյալները։ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը, Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը, Սամվել Կարապետյանը, Արտուր Սարգսյանը, Լիդիա Մանթաշյանը, Հրայր Սարկավագը, Արան, Իգորը, Մովսեսը, Հայկը, Տիգրանը, բոլորը, կներեք, եթե ինչ բոլորի անունները չնշեցի։ Աստված պահպանի Հայաստանի Հանրապետություն եւ հայ ազգին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խոսքը տրվում է Անժելա.